Իսկ այս տարիները, եթե պայմանական 11-ը վերցնենք որպես սկիզբ, որ գնաց այդ հստակ մեսիջը, որ ավելի լավ պետք է անեք մյուս տարի, քան այս տարի էր, ու ասենք արդեն 10-11 տարի է անցել, ինչ շարժ եք տեսնում? Հա, կա որոշակի շարժ, կա, չէ, կա մարդիկ ուշադիր են, առաջինը, որ շատ-շատ կարևոր է, ստացվել է, որ այդ հավատարմագրման պրոցեսը ունի օբյեկտիվություն և կարելի է տապալվել, այսինքն, որովհետև, այսինքն, հանձնաժողովը կարող է իրոք շատ նուրջ մոտենա հարցին, նուրջ հարցեր դնի և այլ է, և հանրային ազդակ կգնա, որ ինչ-որ բան կոմոդ լավ չի։ Այսինքն, ստացվել այն, որ ամենասկզբում, որ մտածում էին, որ ոչինչ, այսա ստուգողներին կփոխենք և կարող ընդհանրապես այս եվրոպական մեխանիզմը էլ չի լինի, ոնց որ այդ դա հատվեց, այսինքն, այդպես չի, պրոցեսը գնալու է առաջ։ Խոսքը երկրորդ շրջափուլի մասին, որտեղ 18-ին, երբ որ ավարտվեցին առաջին ինստիտուցիոնալները, այն ժամանակ հստակ գիծ կար որոշ շահագիցների կողմից, որ դե բոլորին հավատարմագրեցիք, բացառությամբ երկու մասնավորի։ Հա, բայց չէ, պետական էլ կային, որոնք որ պայմանական հավատարմագրում։ Եվ պայմանական։ Հա, դե ստացել էին, պայմանական հավատարմագրում կային։ Դե ճիշտ ասած, դա ես միշտ դրանը դնում եմ, որ բոլորը պիտի նստեն գնացքը և այնտեղ իրանց լավ պահեն։ Եթե գնացքում չեն, ապա նույնտեղ մենք չենք գնում իրար հետ և երևի իրանց կարող են տարբեր ձևով պահել։ Այսինքն առաջին շրջափուլը դա գնացքը նստելու շրջափուլն էր, երբ որ բոլորը պատրաստակամություն հայտնեցին, մեկը մյուսին նայելով, պետական համասարանը, բժշկականը հավատարմագրվեցին, մյուսներն է պիտի անեն, որովհետև այս մեկը մի հատ ավել մեդալ ունի ստացելը, ես է պիտի ստանամ։ Այդ միջոցով ոնց որ թե մշակույտը սկսեց մտնել։ Երկրորդում իհարկե ավելի բովանդակային սկսվեց այդ գործը անել։ Հիմա նույնիսկ, ասենք ես երկրորդ շրջապուլի որոշակի հավատարմագրումներից հետո բուհեր կան, որոնք նույնիսկ ինդիկատորներ են սահմանում իրենց պրոռեկտորների համար, ամբիոնի վարիչների համար հաջողության ինդիկատորներ։ Այսինքն ինչ նշանակում, որ դու որպես պրոռեկտոր հաջողել ես, որ քո բուհը ինչ հաջողությանը հաս է, այսինքն քանի մարդը ընդունվե գործի։ Դա մեծ քայլ է ինձ կարծիքով։ Ինձ էլ է թվում դա մեծ քայլ է, ոնց որ թե շատ մեղմ, բայց ոնց որ դրան հասանք, ճիշտ ազդակներ գնացին, ճիշտ մարդկանցից և դա դարձավ ոնց որ պարծենալու առաջ, ոնց որ խուսափելու առարկա էր դա։ Հիմա ստացվում է, կարող է բուհը պարծենա ասի, գիտեք, իսկ մեր բուհում ռեկտորը ունի ինդիկատորներ և պատասխանատվություն ունի, իսկ ձերը ունի, ոնց որ ասում ունաս, բարձիրի գազը, ով աս, հասկանում ես, ոնց է դա լինելու, այսինքն, ոնց որ ստացվում է այսպես, որ ինչ-որ ժամանակին թվում էր, թե ժամանակավոր է և կլնի ու կանցնի և այլն, ու ոնց որ բոլորս էլ գրանցեցինք հաջողությունները, բոլորս հավատարմագրվեցինք, հիմա ոնց որ ավելի շատ խնդիր է այսպես է, իսկ ով ավելի շատ պահանջ իր վրա դրեցել ու դա հայտարարեց։ Ստացվում է, որ իր վրա պայման դնելը, այսինքն բարելավելը ոնց որ մի քիչ դառնում է մշակույթ, ինձ թվում է, այսինքն ինչի հաշվին չեմ կարող ասել, ու կարող եմ վերլուծել իհարկե, բայց ոնց որ ստացվեց, որ հիմա արդեն ոնց որ բուհերը գնում են այն քայլին, որ ով ավելի լավ կսովորեցնի, ինձ թվում է այս երրորդ շրջապուլը կլինի շատ ավելի ազդեցիկ։ Այստեղ արդեն մարդիկ պետի ցույց տան ծրագրերում ոնց են, այսինքն մասնագիտական գործը ոնց են անում, ոնց են կառավարում բուհը, այդ արդեն դարձավ ոնց որ պարտադիր, պետի արվի, հիմա ոնց է ինքը մասնագետ պատրաստում, դա շատ կարևոր է, ոնց հետազոտություն է անում, այսինքն ինդիկատորներ հայտնվեցին, հայտնվում են, հույսով եմ, որ դրանք լավ կլինեն։ Բուհերը պարտնոր դառել են։ Ու պարտնոր չեմ կարող ասել հաստատ, որտև ինդիկատորը հայտարարուց հետո ամեն մեկը կմտածի ոնց անի, որ չկատարի, բայց ցույց տա, որ կատարել է։ Միշտ առաջին փուլն է դա լինում։ Կա այդպիսի մի բան էլի մարդկանց մոտ, դրա համար չեմ ուզում այդպես մտածեմ բնականաբար,
չեմ ուզում դա անեմ, բայց էլի կարող է լինի նման բան, որովհետև կամ կլնեն մարդիկ, ովքեր մեծ բաներ կհայտարարեն, հետո ինչ որ ձևով կփորձեն ցույց տալ, որ դա հասել են դրան, բայց կլնեն նաև մարդիկ, որոնք ռեալ դա կանեն, որովհետև մրցակցությունը մեծանում է, այսօր կառավարությունը դրել է շատ ահռելի խնդիր, ասել է, որ 5 բուխ պիտի լինեն ինչ որ ռանկինգներում 500-ի մեջ, ու վարչապետը հայտարարեց դա։ Երբ է դա եղել։ Ես հիշում եմ, որ պետական համասարանի 101-ի ժամանակ վարչապետը հայտարարեց, որ հույսով եմ, որ համասարանը այսինչ թվականին կմտնի 500-ի մեջ։ Խնդիրը դրվեց հենց նիստի ժամանակ օպերայի դահլիճում, ես նա եղել եմ։ Հետո հայտարարվեց, որ ինչու գրավոր մի տեղ կար ռազմավարական ծրագրում, ոնց որ 2030-ում, ոնց որ ես չեմ կարող ասել, կարող ասխալվեմ, այնտեղ ասվեց 8 բուխ, հետո իջացրին ասին 5 բուխ։ 5 բուխ պիտի այդպիսին լինեն։